Ամեն օր ամեն շաբաթ ուղարկում են քեզի բացիկները Ռուզիայում Արնակրասնիկով Արոքսի Varşapet varıyor. Թողնան նստեն նոր սկսենք, հա։ Ժորդ, համեցեք ստորսեք։ Ժորդ ջան, անցեք նստեք։ Ժորդ ջան, նստեք էլի, որ արդեն Անը ջանած նստեք։ Մայս արինս։ լավ, սիրելի համախոհներ, շատ ուրախ եմ այսօրվա մեր հանդիպման համար եւ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այս բոլոր փորձությունների միջով անցնելով մնում ենք հաստատական։ Դա շատ կարևոր է, որովհետեւ շատ խառը եւ խառնակ ժամանակներ են, երբ որ թացը չորին խառնվելու տրամաբանություն է գործում, եւ շատ կարևոր է, որ այս պայմաններում մենք մեր միասնությունը, հաստատակամությունը պահպանում ենք եւ ելի ուզում եմ ասել, որ դրա պատճառն այն է, որ մենք մեր հարաբերությունները կառուցված են արժեքների վրա, մեր հարաբերությունները կառուցված են ազգային եւ պետական նպատակների վրա, որովհետեւ եթե հարաբերությունները այլ տրամաբանությամբ կառուցված լինեին, այս փորձությունները պարզապես չէին կարող անցնել։ Շատ կարևոր է արձանագրել հետեւյալը, որ մենք ինչ ենք ակնկալում։ Նախ մենք ինչ ենք մասնակցում ընտրություններին, որովհետեւ ուզում եմ հստակ ասել, որ եւ բոլորդ իմանաք, որ մենք այնպես չի, որ մեզ ուղված քննադատությունները, այսպես ասած, արտամղում ենք, որպեսզի, այսպես ասած, պատյանի մեջ փակվենք եւ այդ մեղադրանքներից պաշտպանվենք։ Բացարձակապես մենք այդ մեղադրանքները ընդունում ենք եւ փորձում ենք այդ մեղադրանքների հիմնավորումը լսել։ Թե ինչու՞մ է այդ մեղադրանքի հիմնավորումը։ Եվ այդ մեղադրանքների հիմնավորումները եւ մենք ինքներս մեզ
մեր գործողությունների տրամաբանությունը վերլուծելով եւ նաեւ հանրության արձագանքները լսելով եկել ենք այն եզրակացության, որ մենք Հայաստանի Հանրապետությունում պիտի շարունակենք հավակնել իշխանության։ Ինչու, որովհետեւ առաջինը նախ վերջին 3 տարվա ընթացքում մենք արել ենք ահռելի փոփոխություններ Հայաստանում։ Ընդհանուր զինված ուժերում մենք վերջին 3 տարվա մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը արվել են այնպիսի ծավալների փոփոխություններ, սկսած սպառազինության ձեռքբերումից, վերջացրած զինվորականների աշխատավարձերից, զինծառայողների սոցիալական երաշխիքներից, շարունակած սննդով, հագուստով եւ այլն եւ այսպես շարունակ։ Որ այդ փոփոխությունները, եթե նախորդ 30 տարվա ընթացքում այդ փոփոխությունների տեմպի 1/3-ը գոյություն ունենար, մենք 2020 թվականին կունենայինք բոլորովին ուրիշ վիճակ։ Մեր խնդիրները, գիտեք ինչ, մեր խնդիրները 2020 թվականին հասել են կուլմինացիայի։ Եվ այդ խնդիրները 2020 թվականի կուլմինացիային ոչ թե հասել են այն պատճառով, որ մենք ենք իշխանության, այլ պարզապես մեր իշխանության տարիների հետ է համընկել այդ խնդիրների կուլմինացիա։ Նույն Ղարաբաղի հարցում բազմիցս ասել եմ եւ ելի ուզում եմ կրկնել 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը, որը վերջին 10 տարով 12 տարում այդ պայծրությամբ վերջի 10 տարում Ղարաբաղի հարցով զբաղվող թիվ 1 պաշտոնյան արել, 2 արձանագրում արել։ Ասելա, որ ընդ որում ինչ որ ասում եմ, դա հրապարակային կարող եք ցանկացածդ ինտերնետից գտնել։ Ասելա, որ բանակցությունները կանգնած են եւ լավատեսության հիմք չեն տալիս, եւ երկրորդը ասել է, որ այլևս չպետք է հույս ունենանք, թե Ադրբեջանը ուխտադրուժ ձևով չի փորձելու պատերազմի միջոցով լուծել Ղարաբաղի հարցը։ Այսինքն 2018 թվականի դրությամբ Ղարաբաղի հարցում մենք ունեցել ենք այս վիճակը, բանակցությունները ձախողված են նախապատերազմական իրադրությունը։ Եվ ընդ որում մենք ինչ ենք արել։ Բոլոր հնարավոր ձևերով առաջինը փորձել ենք բանակցային գործընթացը դուրս բերել փակուղուց, այսինքն ձախողված բանակցային գործընթացը ինչ-որ կերպ վերակենդանացնել, առաջարկելով կառուցողական բանաձևեր, եւ երկրորդը արել ենք առավելագույնը, որպեսզի Հայաստանը մաքսիմալ պատրաստվի պատերազմին։ Բայց ըստ էության ստացվում է, որ 2020 թվականի սեպտեմբերի պատերազմին Ադրբեջանը պատրաստվում էր 16 տարի, իսկ Հայաստանը պատրաստվում էր 2 տարի։ Եվ սա ճշմարտություն է։ Եվ այս ճշմարտությունը բոլորի աչքի առաջ է եղել։ Եվ այսօր էլի եմ ասում, ուզում եմ կրկնել, որ մենք ամենևին մեղադրվողի դերում չենք կարող լինենք, մենք մեղադրողի դերում ենք, որովհետև այն ամենը, ինչ որ արվեր վերջին դրա 1/3-ը տեմպը նկատի ունեմ, արվեր վերջին 30 տարում, մենք այլ վիճակ կունենայինք։ Նույնը Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացը անընդհատ ձախողվել է, անընդհատ։ Ու ձախողվել է ոնց, մեզ այսօր ասում են, մեղադրում են, ասում են, բանը Ղարաբաղի հարցում ասում է, դե ադրբեջանցիներին հույս չտվեցին, որ այն ինչ որ իրանք ուզում են ստանան, կստանան բանակցությունների եղանակով։ Դա մեջբերում է ձեզ հայտնի անձին։ Այսինքն ստացվում է, որ մարդիկ գնացել են։ Իսկ հարց, այդ բանակցային ողջ գործընթացի ընթացքում Ադրբեջանը հույս տվել է մեզ, որ Ղարաբաղի հարցը լուծվելու է, այնց ոնց որ հայ ժողովուրդը պատկերացնում է։ Ադրբեջանը շարունակաբար ասել է, որ ինքը Ղարաբաղը համարում է իր տարածք, որ 7 շրջանները պետք է վերադարձվեն իրեն, եւ եթե չվերադարձնեն, ինքը ռազմական ճանապարհով լուծելու է հարցը, եւ ինքը միլիարդավոր դոլարներ է դնում այդ բանակ զենքզինամթերք ձեռք բերելու համար։ Հայկական կողմի մի ժամանակ բանակցողը ասում է, դե պետք էր ադրբեջանական կողմին հույս տալ, որ այն ինչ որ ինքը ուզում է ստանա, կստանա բանակցային եղանակով։
Ես ասացի ինքը ինչ էր ուզում ստանալ։ Շատ լավ։ Հիմա եղավ, որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը իրենց բանակցային տակտիկան եղել է հետևյալը։ Ադրբեջանին տալ հույս, որ այս ամեն ինչը ինքը բանակցային ճանապարհով կստանա։ Եվ ինչ այլոց ասեմ ձեզ, հասել են այդ նպատակին, որովհետև 2018 թվականի բանակցային իրավիճակում նույնիսկ այն, ինչ Սերժ Սարգսյանը համարում է ընդունելի, դա ըստ էության Ադրբեջանի հույսերի արդարացումն է, որ բանակցային ճանապարհով նա կստանա Ա. 7 շրջանները, Բ. Ղարաբաղը։ Եվ նրանից առաջ բանակցողն էլ ինքն է խոստովանում, որ տակտիկան եղել Ադրբեջանին հույս տալը, որ նա կստանա այն ինչ որ ուզում է, իսկ ինչ է ուզում Ադրբեջանը, այդ ինտերնետը բացեք, վերջին 15 տարվա Ադրբեջանի հայտարարություն կարդացեք։ Հիմա հարց, թող ասեն իրանց ինչով է հույս տրվել։ Եթե բանակցային կողմը ասում է մենք պետք է դիմացինին հույս տանք, տրամաբանական չի, որ դիմացինն էլ պետք է մեզ հույս տար, ինչի հույս է տվել մեզ Ադրբեջանը։ Ոչ մի բանի։ Մենակ մի բանի հույս է տվել, ասել է եթե միակ տարբերակը, որտեղ այս հույսի տրամաբանությունը կարել գործեր, այդ հետևյալն է, որ քննարկվել է, որ Մեղրին փոխանակենք Ղարաբաղի հետ 1990, այսինքն էտա հույսը։ Եվ ես կարծում եմ, որ այդ մարդիկ այս իրանց հայտարարությունների համար պետք է պատասխան տան։ Հանրության ասեն, լավ իրանք գիտեն ինչի հույս են տվել Ադրբեջանի բանակցությունների ընթացքում։ Ինչի հույս են տվել Ադրբեջանի։ Եվ Ադրբեջանը իրանց ինչի հույս է տվել։ Եվ դա պետք է ցույց տան հրապարակային հայտարարություններով եւ փաստաթղթերով։ Իրանց վարած 2018 թվականին ըստ էության չի եղել բանակցային կոմբինացիա, որը շատ թե քիչ ընդունելի համարելը հնարավոր է համարվել իմ կողմից։ Սա չեմ տեսել տենց տարբերակ։ Չի եղել։ Դա եղել է ժամանակին Ադրբեջանին տված հույսերի կուլմինացիա։ Մի ժամանակ էլ ասում էին, որ բան Քելբաջարը եւ Լաչինը մնում էր մեր ոչ մի բաներ չէր մնում վերահսկողության տակ։ 2018 թվականի այն տրամաբանության, որ եղել է բանակցային սեղանին, ոչ մի բան չէր մնում մեր վերահսկողության տակ։ Եվ ընդ որում Հայաստանը անընդհատ հույս էր տալիս, իսկ Ադրբեջանը անընդհատ ավելի շատ էր ուզում։ Եվ ինչքան ավելի շատ էր ուզում, պետք էր ավելի շատ հույս տալ։ Եվ խաղաղության ապահովման միակ եղանակը համարվել է ավելի շատ հույս տալը։ Շատ լավ կարող է լինի տրամաբանություն, եւս 30 տարի հույս տայինք, եւս 30 տարի ձգեինք։ Բայց ով ասել, որ դիմացինը տենց, երբ որ մի տարի, 2 տարի, 3 տարի, 4 տարի, 10 տարի, 15 տարի, 20 տարի հույս է տալիս, անդադ ասում ես կանենք, գալիս է պահ, որ ասում են լավ, արդեն խոսքից պետք է անցնել գործի։ Որտեւ եկեք անհատական մակարդակով նայենք, ինչ որ մեկից դուք ինչ որ պահանջ ունեք։ Այդ մարդն ասում է դե կանենք, էլի կանենք։ Շատ լավ, ասում եք դե մի շաբաթ կանենք, շատ լավ, կանենք։ Երկրորդ շաբաթն ասում է դե կանենք, էլի կանենք։ Երրորդ շաբաթն ասում է դե կանենք։ Լավ, 5 շաբաթ, 10 շաբաթ, 100 շաբաթ, 500 շաբաթ, դուք ձեր այդ տրամաբանության մեջ, այսինքն դուք կհամաձայնվեք, որ անվերջ 50 տարի ասի այս շաբաթ կանենք։ Նույն իրավիճակն է, բացարձակ տարբերություն չկա։ Եվ շատ կարևոր է, որ այս ամեն ինչի այդ հույսերը արդեն ոչ միայն Ադրբեջանի ակնկալիքն են դարձել Հայաստանի Հանրապետությունից, այլև միջազգային հանրության եւ միջնորդների։ Եվ այս իրավիճակում ենք մենք ժառանգել Ղարաբաղի հարցը։ Եվ դա փաստաթղթերով է ապացուցելի։ Միակ կոմպոնենտը, որը այստեղ կարող էր ինչ-որ կարևոր դերակատարում ունենալ, կամ ավելի ճիշտ մխիթարող դերակատարում ունենալ, այդ Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի թեման էր։ Բայց Ադրբեջանը եւ միջնորդները ըստ էության 2016 թվականից
արձանագրել են, որ միջանկյալ կարգավիճակ չի լինելու։ 2015 թվականին, 2015-16 թվականի հունվարին ըստ էության պաշտոնապես Հայաստանին ներկայացվել է, որ Հայաստանը պետք է միջանկյալ կարգավիճակի գաղափարից հրաժարվի Ղարաբաղի։ Հայաստանը բնականաբար մերժել է, որից հետո 2016 թվականի ապրիլին սկսվել է ապրիլյան պատերազմը։ Ժամանակագրությունը արձանագրեցինք, 16 թվականին միջնորդները Հայաստանին ասել են պաշտոնապես, որ պետք է հրաժարվել միջանկյալ կարգավիճակից, Ղարաբաղի, Հայաստանը մերժել է դա, 16 թվականի ապրիլին տեղի ունեցել քառօրյա պատերազմը, որից հետո 2016 թվականին ամռանը արդեն ներկայացվել են առաջարկներ, որտեղ միջանկյալ կարգավիճակ հասկացությունը գոյություն չունի։ Որից հետո տեղի ունեցել բանակցային գործընթաց, որի արդյունքում հայկական կողմը ըստ էության համաձայնվել է, որ նաև Քելբաջարի ու Լաչինի շրջանները պետք է հանձնի, առաջարկելով վերադարձնել միջանկյալ կարգավիճակի տրամաբանությունը, ինչը ադրբեջանական կողմը մերժել է։ Հասկանում եք, բանակցային գործընթացում երկու կողմ է ձևավորվել, որի հույսերը անընդհատ պիտի մեծանան, եւ երկրորդ կողմն նա է, որը պետք է ավելի ու ավելի շատ մեծ հույսեր տա դիմացինին։ Եվ երբ որ ամեն ինչի հույսը տրված է, արդեն գալիս է գործողության ժամանակը։ Բայց ես ուզում եմ ուրիշ բան ասել։ Եթե նույնիսկ ընկալենք Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակը, եթե նույնիսկ պիտի ընդունվի, ինչ պիտի տեղի ունենար հետո։ Նախ շատ կարևոր առանձնահատկություն կա, որ 98 թվականին Քոչարյան-Սարգսյան զույգը իշխանափոխությունը արել են տրամաբանությամբ, որ Ղարաբաղի հարցը փուլային եղանակով չպետք է լուծվի, այլ պետք է լուծվի փաթեթային եղանակով, 2018 թվականին բանակցային սեղանի վրա եղել եւ այդ ողջ ընթացքում բանակցել են մի փաստաթուղթ, որը վերնագրված է. «О первом этапе и о дальнейших шагах Նագորնո-Ղարաբաղского урегулирования». Լեռնային Ղարաբաղի կարգավորման առաջին փուլի եւ հետագա քայլերի մասին։ Քաղաքական խորամանկություն են արել, այնտեղ իբր որպեսզի չստացի, որ 98 թվի այդ բանը քաղաքական հանձնառությունից խուսափել են, մի նախադասության մեջ գրվում է. այս բանը, այս լուծումը փաթեթային է եւ փոխներառված է վերնագրի մեջ գրած ապուլեր, այնտեղ մի նախադասություն են ձևակերպել հայկական կողմի խնդրանքով բնականաբար, որ սա փաթեթային լուծում է։ Բայց այդտեղ ուրիշ խնդիր կա, նույնիսկ եթե այդ պայմանագիրը ստորագրվում էր, ինչ էր տեղի ունենում։ Դա արդյոք մտնում էր ուժի մեջ։ Ոչ, որովհետև գրված է, որ այս գործողությունները արվում են նրանից հետո, երբ որ Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունները միջպետական, միջկառավարական բանակցությունների ճանապարհով մնացած հարցերն են լուծում։ Այսինքն բանակցվել է մաքուր փուլային տարբերակ։ Բայց ես ուզում եմ վերադառնամ միջանկյալ կարգավիճակի հետ կապված թեմային։ Ասվում է, որ միջանկյալ կարգավիճակը վերջնական կարգավիճակը Ղարաբաղի պետք է որոշվեր Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը ապահովող հանրաքվեի միջոցով։ Ես ես վերջերս հարց բարձրացրի, ինչ նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն։ Եվ Սերժ Սարգսյանի թիմը ստիպված էր խոստովանել, որ այդտեղ խոսքը գնում է նաև Լեռնային Ղարաբաղից հեռացած ադրբեջանցիների մասին։ Այսինքն, որոնք պետք է այս տրամաբանությամբ համարվեն Ղարաբաղի բնակչություն։ Ղարաբաղի բնակչություն համարվելու համար պետք է բնակվել Ղարաբաղում։ Այդ 40,000 ադրբեջանցին, որ Ղարաբաղում պիտի բնակվեր, որտե՞ղ պիտի բնակվեր։ Անտառներում, սարերում, ձորերում։ Իհարկե պիտի բնակվեր այնտեղ, որտեղ որ նախկինում բնակվել է, ճիշտ է, բնականաբար։ Հարց 40,000 ադրբեջանցի 88 թվականին Ղարաբաղից դուրս է եկել։ Հիմա այնտեղից դուրս եկածները եւ իրենց ժառանգները քանի հոգի են։ Որովհետեւ կասկած չունենայք, որ Ադրբեջանն ասել որ հիմա իրանք 120,000 մարդ են։
Եվ հետևաբար այդ հանրաքվե, հա, շատ կարևոր նրբություն։ Ընդգծվում է, որ այդ ենթադրվող հանրաքվեն պետքա տեղի ունենա կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում։ Ադրբեջանական կողմն ասում էր, որ իմ դիրքորոշումն է նա, որ առաջիկա 100 տարում այդ հանրաքվեն պետքա տեղի չունենա։ Հիմա process-ը պատկերացնենք։ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական բնակչությունը դառնում է Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական բնակչություն։ Եվ Ադրբեջանն ասում է, գիտեք ինչ, ես առաջիկա 100 տարում, դու նույնիսկ առաջիկա 200 տարում չեմ համաձայնվելու։ Եվ ինքը երբ կհամաձայնվի այդ հանրաքվեին, երբ որ տեսնի, որ ադրբեջանական բնակչությունը Լեռնային Ղարաբաղի ավելի շատ է, քան հայկական բնակչությունը։ Բայց սա դեռ ամբողջը չի։ Այդ փաստաթղթում գրված է, որ տեղի է ունենում կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում հանրաքվե, ուշադրություն դարձեք, համաժողովրդական հանրաքվե, որը արտահայտում է Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտում։ Ուշադրություն դարձեք, համաժողովրդական հանրաքվե, որը արտահայտում է բնակչության ազատ կամ արտահայտում։ Այսինքն կա ժողովուրդ եւ կա բնակչություն։ Բնակչությունը Լեռնային Ղարաբաղի բնակչությունն է, որը կազմված է ըստ Քոչարյան-Սարգսյան զույգի բանակցած եւ ընդունելի համարված տարբերակի, բնակչությունը կազմված է հայերից եւ ադրբեջանցիներից։ Բա համաժողովրդական հասկացության ժողովուրդը ո՞ր ժողովրդի մասին է խոսքը։ Եվ այստեղ է որ շատ սկզբունքային կարևոր բանն է տեղի ունենում։ Ադրբեջանն ասում է, որ իմ սահմանադրության համաձայն որևէ տարածքի, կարգավիճակի, որոշման հարցով հանրաքվե կարող է տեղի ունենա միայն ամբողջ Ադրբեջանի կազմում։ Եվ հետևաբար, էսա Քոչարյանի տված հույսերը, ոչ թե հույս, ես ասեցի իրանք բերել են, պրոցեսը տարել են նենց, որ Ղարաբաղը, այդ հո ասելով չի, Ղարաբաղը չի կարող, ուրիշ գործով բան է, դատավարություն է, կաշառքի գործով, գալիս է իշնում, ասում է Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Որովհետև գիտի, որ նենց ինքն ու Քոչարյանն են ժառանգություն են թողել, որ Ղարաբաղը իրանց թողած բովանդակության չի կարա չլինի Ադրբեջանի կազմում։ Ես ձեզ ամբողջ շղթան, այսքան մանրամասներով երևի ոչ մի անգամ չէի ներկայացրել։ Ես ձեզ բոլոր մանրամասներն, այս ինչ որ ասում եմ, թղթի վրա գրած է։ Թղթի վրա գրած է։ Եվ էսա ճշմարտությունը։ Եվ հետևաբար սկսած 99-98 թվականից Քոչարյան-Սարգսյան զույգը սկզբից Ղարաբաղին հույս է տվել, հետո երաշխիքներ է տվել, որ Ադրբեջանը ստանալու է այն ինչ որ ինքը ուզում է ստանալ։ Ես վերջերս հանրաքվեի եւ այդ բնակչություն ժողովուրդ, ես հույս ունեմ այս նրբությունները կա, ես ձեզ ասեմ, սահմանադրորեն միջազգային իրավունքի տեսակետից ժողովուրդը ամենաբարձր իրավա սուբյեկտն է։ Հիմա որ մեր սահմանադրությունը բացեք որևէ երկրի, այնտեղ գրված է, որ հայ ժողովուրդը հանդես է գալիս որպես պետության հիմնադիր, նախաբանում, եւ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Բնակչությունն էլ է սուբյեկտ, բայց բնակչությունը ոչ թե պետական մակարդակի սուբյեկտ է, այլ կամ տեղական ինքնակառավարման մակարդակի սուբյեկտ, կամ էլ որոշակի ինքնավարության սուբյեկտ։ Սրանք շատ կարևոր նրբություններ են։ Եվ հետևաբար, այս բառապաշարը ընդունելով եւ այս բառապաշարի շուրջ 20 տարուց ավել բանակցելով իրանք տվել են այդ երաշխիքը։ Բայց ես սա խոսում եմ 2018 թվականի իրադրության մասին։ Բայց այդ իրադրությունը ունեցել է հանգրվաններ։ Այդ հանգրվաններից, եթե հետահայացով գնանք, հիշատակման արժանին որն է 1999 թվականի նոյեմբերի 30-ի ԵԱՀԿ Ստամբուլյան գագաթաժողովը, որտեղ Հայաստանը կողմ քվեարկեց մի բանաձևի, որտեղ ասվում է, ես այդ իմ մոտ պահել եմ, որովհետև կարևոր է։
Տեսեք ինչ է ասում։ Կոչվում է փաստաթուղթը Եվրոպայի անվտանգության խարտիա։ Ստամբուլյան գագաթաժողովում ընդունվել։ Մարդու իրավունքների ներառյալ ուշադրություն դարձրեք, խնդրում եմ։ Որտեվ գիտեք ինչի համար եմ ես ամեն ինչ ասում։ Որտեվ այսօր Հայաստանում կան բաներ, քաղաքական գործիչներ, նախկին իշխանավորներ, որոնք sense դեմքով խոսում են եւ ուզում են ցույց տալ, որ այս բաները, այս միտքը, բովանդակությունը հասարակ մահկանացուների բանին, մտքին հասու չի եւ այդ մենակ իրանք են, որ կարան հասկանան, թե ինչա գրած եւ մանիպուլացնեն։ Հիմա པարզ բան է գրած։ Խնդրում եմ իմ մեկնաբանությանը ընդհանրապես ուշադրություն մի դարձրեք։ Դուք ունեցեք ձեր մեկնաբանությունը։ Ես այս ինչ որ ասում եմ փաստեր։ Դուք մեկնաբանեք։ Իմ մեկնաբանության ուշադրություն մի դարձրեք։ Մեջբերում Խարտիայի մարդու իրավունքների ոլորտ բաժնի հոդված 19-ից։ Մարդու իրավունքների ներառյալ ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց իրավունքների նկատմամբ լիարժեք հարգանքը, բացի այն բանից, որ դա ինքնին նպատակ է, չպետք է խաթարի, այլ պիտի հակառակը ամրապնդի տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Ինքնավարության տարբեր հայացակարգերը, ինչպես նաեւ վերոհիշյալ փաստաթղթերում նշված այլ մոտեցումներ, որոնք համապատասխանում են ԵԱՀԿ սկզբունքներին, ազգային փոքրամասնությունների էթնիկ, լեզվական եւ կրոնական ինքնության պաշտպանության եւ խթանման միջոցներ են գոյություն ունեցող պետության ներսում։ Մեկնաբանեմ թե չմեկնաբանեմ։ Այսինքն իրանք ասում են, որ ազգային փոքրամասնության իրավունքների պաշտպանությունը կապ չունի այդ փոքրամասնության, այդ երկրից փոկվելու հետ, պետք է մնա այդ երկրի կազմում եւ պետք է իր ինքնությունը պաշտպանելու համար միջոցներ ձեռնարկվեն։ Այս հանգրվանը սա պատահական հանգրվան չի։ Որովհետև սրանից առաջ եղել է Մեղրիի հարցը։ Այս կոնցեպտը, երբ որ նոյեմբերի 30-ին 99 թվականին ընդունվել է, հո 99 թվականի նոյեմբերի 30-ին չի գրվել ու քվեարկվել։ Ես ձեզ ասեմ, սենց փաստաթղթերը ամիսներ շրջանառվում են, մշակվում են, նույնիսկ դեպքերի մեծ մասում հենց միջոցառումից առաջ արդեն քվեարկությունը համաձայնեցված է լինում, որ ոչ թե վերջին պահին ձեռ են բարձրացնում, այլ արդեն հավաքվում են իմանալով, որ կոնսենսուս կա։ Սա այս երկու թեման, այս նյուանսն եմ առաջի անգամ ասում, նախկինում երբեք չեմ ասել։ Հիմա պատկերացրեք 1999 թվականի նոյեմբերի 30-ին պաշտոնապես ընդունվել է, սա նշանակում է, որ 99 թվականի սեպտեմբեր-հոկտեմբերին այս փաստաթուղթը արդեն պետք է պատրաստ լիներ նախագիծը վերջնական տեսքով։ Հիմա հարց, բայց այս փաստաթղթին երբ որ համաձայնություն էր տալիս Հայաստանի ժամանակվա իշխանությունը, պետք է որոշակի պատկերացում ունենար, լավ, ինչա ոնց է պատկերացնում, պետք է գասի դե քանի որ ես ընդունել ենք Ղարաբաղը մնում Ադրբեջանի կազմում, բնականաբար ոչ, չէր կարող այդ իշխանությունը այդպիսի բան ասել, մանավանդ 98 թվականի իշխանափոխությունից հետո, երբ որ հաղթական տրամաբանությամբ գալիս էին իշխանություն։ Եվ հետևաբար այս համատեքստում կոմպրոմիսը հնարավոր եղել է հետևյալը, որ տարածքների փոխանակման միջոցով լուծել Ղարաբաղի հարցը։ Երբ որ երկու երկիր համաձայնվում են, այս տարածքից, այս տարածքը քեզ։ Եվ այդ համատեքստում է, որ ձևավորվել է Մեղրին Ադրբեջանին փոխանակելու այդ փաստաթուղթը։ Եվ այդ փաստաթուղթը հիմա ես հույս ունեմ, դե որ մեջբերումներով եմ անում, այդ փաստաթուղթը ես որտեղ ունեմ։ Հիմա կգտնեմ, էլի ուզում եմ ուղղակի, քանի որ մեջբերումը զորեղ է։ Տեսեք, այդ փաստաթուղթը տրամաբանությունը հետևյալն էր, որ Մեղրին փոխանցվում է Ադրբեջանին, ինչ ասվում։
Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո մեջբերում է առաջին հոդվածից։ Նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը, ստորակետ, Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը, փակագծերում 1988 թվականի եղած սահմաններում, ինչպես նաև հավելվածում նշվածը փոխանցվում են Հայաստանի Հանրապետությանը։ Սույն համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո Մեղրիի շրջանը 1988 թվականի եղած սահմաններում, ինչպես նշված է հավելվածում, փոխանցվում է Ադրբեջանի Հանրապետությանը։ Համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո Հայաստանը սկսում է իրականացնել իր զինված ուժերի դուրսբերումը ադրբեջանական բոլոր գրավյալ տարածքներից, ներառյալ Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայիլի, Կուբատլիի, Շահումյանի, Քելբաջարի, Զանգելանի եւ Ղազախի շրջանները։ Այս են գյուղերի թեմանա, որի մասին խոսում են։ Զինուժի դուրսբերումը պետք է ավարտվի սույն համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Հետո ինչ է ասում։ Սույն համաձայնագիր ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո սկսվում է Մեղրիի շրջանի բնակչության եւ ներկայումս Աղդամի, Ֆիզուլի, Քելբաջարի, Կուբատլի, Զանգելանի, Ջեբրայիլի, Շահումյանի շրջաններում բնակվող հայերի անվտանգ եւ կամավոր տեղափոխումը Հայաստանի Հանրապետության տարածք։ Այդ տեղափոխությունը պետք է ավարտվի սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Հիմա քանի որ այս փաստաթուղթը արդեն սեպտեմբերին պարզ էր, որ Ղարաբաղի հարցը այսպես ասած ինքնորոշման տրամաբանությամբ լուծվելու ճանապարհը փակվում է եւ այդ փաստաթղթին Հայաստանի ղեկավարը կողմ է քվեարկում, իհարկե գալիս է գաղափարը, որ Մեղրին տանք Ղարաբաղը վերցնենք եւ 1999 թվականին տեղի ունենում անվտանգության խորհրդի սեպտեմբերին կամ հոկտեմբերին կամ օգոստոսին տեղի ունենում անվտանգության խորհրդի նիստը, որտեղ այս հարցը դրվում է քննարկման Ռոբերտ Քոչարյանի կողմից հղում Ռիմա Դեմիրճյանի հուշերի գիրքը եւ Վաղարշակ Հարությունյանը այն ժամանակ եղել է պաշտպանության նախարար եւ քննարկմանը դրվում է տարբերակը եւ Վազգեն Սարգսյանը եւ Կարեն Դեմիրճյանը բնականաբար դեմ են արտահայտվում։ Ինչի բնականաբար, որովհետեւ սա ոչ միայն մենք մի շրջան ենք կորցնում այս տրամաբանության մեջ, այլև Իրան Իսլամական Հանրապետության մեր բաց սահմաններից երկու սահմաններից մեկը կորցնում ենք։ Եվ որից հետո Վազգեն Սարգսյանը գնում է Մեղրիի ելույթ է ունենում, մարդիկ չգիտեն ինչի մասին է, բայց ենթատեքստ այս փաստաթղթի դեմ, որից հետո տեղի է ունենում հոկտեմբերի 27-ը եւ Կարեն Դեմիրճյանը եւ Վազգեն Սարգսյանը սպանվում են։ Բայց հիմա այս տրամաբանության մեջ ի՞նչն է կարեւոր։ Այդ ժամանակ որ ասում են Շուշիի հարց չի եղել, դուք ուշադրություն դարձրիք ձևակերպմանը։ Ասում է, որ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը ստորակ է։ Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը, այսինքն ինչ է այս ձևակերպումը նշանակում, որ այս ձևակերպումը նշանակում է, որ Շուշիի շրջանը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում չի, եւ նա դուրս է բերված Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից, եւ կպցրած է, ասում է Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը, այսինքն Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը նույն կարգավիճակն ունեն, որը Վարդան Օսկանյանը, Ռոբերտ Քոչարյանի արտաքին գործերի նախարարը անվանում էր օկուպացված տարածքներ։ Ես ինչի եմ ասում, որովհետև այնպիսի տպավորություն էր ստեղծվում, որ Շուշիի հարց չի եղել երբեք, այս ապիկար իշխանությունն է եկել, դավաճան իշխանությունն է եկել, թրքասեր իշխանությունն է եկել մտցրել այդ հարցը օրակարգ։ Եթե թրքասիրության չափանիշը սա է, թրքասերը դուք եք։ Եթե դավաճանության չափանիշը սա է, դավաճանը դուք եք։ Այսօր մեզ ասում են Մեղրին տալիս են, ով է տալիս, ում է տալիս, երբ է տալիս։ Մեղրի տվողը դուք եք եղել։ Եվ Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանն իրենց կյանքի գնով Մեղրին փրկել են։ Ձեզանից են փրկել։ Երկրորդը ասում են, չի եղել էս ինչ թեմաներ են բերում այս դավադիր, թրքատյատ իշխանությունը։ Ուշադրություն դարձրիք,
ասում է վերադարձվում են Քելբաջարի, Զանգելանի եւ Ղազախի շրջան, ինչ Ղազախի շրջան, ժողովուրդ ջան, 99 թվականին, ինչ Ղազախի շրջան, 99 թվականի փաստաթղթի մեջ ինչի է գրած Ղազախի շրջան, տպավորություն են ստեղծում, ասում են, այս թրքասեր իշխանությունը, այս թուրք իշխանությունը, այս դավաճան իշխանությունը, այս կապիտուլյանտ իշխանությունը, այս հողատու իշխանությունը, եկել է Ղազախի շրջանի գյուղերի հարց է բերում օրակարգ։ Այդ հարցը դուք եք բերել օրակարգ։ Եթե սա թուրքասիրության նշանն է, ուրեմն թրքասերը դուք եք։ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան։ Եվ ձեր բանը սվիտա։ Հո գոռալով չի։ Եթե գոռալով այնքան գոռանք թուրք թրքասեր բանը լինեք։ Եթե դե չափերը միացեք, արդ մենք չենք թուրքերի հետ նստեք երեխմե վեր կացեք բան արել, խոնարվել, կարիերա արել, բան արել, իրար տուն գնացել եկել, հաց կիսել, հաց դրել։ Էй ձեռեք արել ձեզ արա вообще։ Հայաստանի 90%-ը ձեզ եկել ասում թուրք, հիմա դուք եկել եք մեզ եք ասում թուրք, բայց ես ասեմ, որ ես դեմ եմ ազգային թշնամանքի հրահրմանը։ Սա է ճշմարտությունը։ Սա է ճշմարտությունը, եւ այո, մենք նաեւ սրա համար ենք այս նախընտրական քարոզարշավին մասնակցում։ Որտեղ մեր ամենամեծ առաքելությունը ձեզ հետ ճշմարտության լեզվով խոսելն է։ Այո, խոստովանում եմ, պատերազմի ընթացքում ես չեմ կարողացել ձեզ հետ խոսել ճշմարտության լեզվով։ Որտեղ մի իրավիճակում, երբ որ դաշտում ամեն վարքյան բան է փոխվում, եւ ամեն ոչ ճիշտ ասված խոսք կարա դիտարկվի որպես խոճապի տարածում, զինվորականները գիտեն թե թիկունքում հնչած ամեն նախադասությունը ինչ ազդեցություն ունի դաշտի վրա։ Բա պետք է ասեն մեջքից հարված հասցրիկ բանին, մեր բանակին, խոճապ տարածեցիք։ Այո, չեն կարողացել խոսել ճշմարտության լեզվով, սենց բաց խոսել։ Որտեղ բանակցությունների process-ի մասին բաց խոսել այդ նշանակում ընդհանրապես ամեն ինչ ձախողել։ Այո, եղել է շրջան, որ չենք կարողացել, ոչ թե չենք ուզեցել, այլ չենք կարողացել։ Բայց այսօր եկել ենք նաև որ այս ճշմարտությունը իմանանք։ Եվ մեզ շատ են մեղադրում, ճիշտ են անում երևի։ Ասում են ինչի դրանք չեք դատել մինչև հիմա։ Ճիշտ են։ Ճիշտ եք ասում, ժողովուրդ։ Բայց ես պատճառների մասին խոսել եմ, էլի խոսեմ, բայց ուրիշ բան եմ ասում։ Մենք չենք դատել, غلط ենք արել, չենք դատել։ Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն ունեք դատեք։ 2020 թվականի հունիսի 20-ին։ Հա, 2020 ես ասի ընտրությունների օրը փոխել եմ 2021 թվականի հունիսի 20-ին մենք չենք դատել ժողովուրդ ջան, դուք դատեք այդ քոչարյանասերժական կլանը եւ նրանց սատարող ուժերը մի ձայն պետքա չստան դատեք դե մեզ էլ դատեք ժողովուրդ դուք խոսում եք դատելու մասին արդարության մասին արդարադատության մասին դատի օրը հասել է այո կներեք եթե ուզում եք ուղիղ լսել, այս ընտրությունները Փաշինյանի, Քոչարյանի, Սարգսյանի, Տեր-Պետրոսյանի դատի օրն է։ Եկել մենք բոլորս կանգնած ենք ձեր առաջ։ Արեք ձեզ արդար դատը 2021 թվականի հունիսի 20-ին։ Ինչ վճիռ կկայացնեք, ես եւ մնացած բոլորը երաշխավորում եմ, կհնազանդվեն ձեր վճռին։ Իսկ որ մենք արդար դատենք, այո մենք դատաիրավական համակարգում այնպիսի բարեփոխումներ ենք արել, որոնք մենք կրթության ոլորտում էլ, եթե մենք իրոք ուզում ենք, որ խորքային բարեփոխում անենք եւ ոչ թե ջուծուկշի անենք, դա պետք է խորքային բովանդակություն ունենա։ Մենք հիմա կրթության ոլորտում հա ինչ որ բաներ արել ենք, հիմա է որ ես տեսնում եմ, որ մենք եկել ենք կրթության ոլորտի բարեփոխումները ամբողջ ծավալով մեկնարկել ենք։ Բայց այնց էլ չի, որ այդ ոլորտի փոփոխությունները տենց հեշտ առաջ գնում։ Որտեղ մեր համադրական համակարգը առանձնահատկություն ունի։
Ինչ որ բանի այդ նախագահ համաձայն չի ուղարկում համադրական դատարան կգնա 3 ամիս համադրական դատարան դες կպտտվի հետ կգա եւ այլն, բայց դա էական չի։ Բայց վատ էլ չի որ տենցա, որովհետեւ ամեն բովանդակություն իրոք բարձր որակյալ որոշումներ կունենա։ Եվ ես համաձայն եմ, որ եթե այս ընտրություններում դուք արդար դատեք ընտրություններից հետո Հայաստանի դատական համակարգը արդեն այն կոնդիցիային կլինի, որ արդար կդատի։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, ես իրականում ուրախ եմ, ես օրինակ մտածում եմ, մեկ մտածում եմ, որ երևի սխալվել ենք, մենք Հայաստանի դատական համակարգին տվել ենք ազատություն։ Ազատություն ենք տվել Հայաստանի դատական համակարգին, բայց վերջին սոցիոլոգիական հարցումների համաձայն Հայաստանի քաղաքացիների 70% համարում է, որ դատարանները կախված են նախկին իշխանության ներկայացուցիչներից։ Եվ սա գնահատական է մեր դատական համակարգի, դատական համակարգը պետք է հետևություն անի։ Ես չեմ ասում, որ այդ կարծիքը 100%-ով ճշմարտություն է, բայց մենք պետք է դատական համակարգը հաստ է ինքը իրար, բայց ինչի՞ մարդիկ սենց մտածում։ Մենք տվել ենք ազատություն։ Ես մտածում եմ, որ ժամանակի մենք տենց արագ պիտի չտայինք ազատություն, այլ սկսեինք կամաց, բայց գիտեք ինչ, գայթակղությունը մեծ է, երբ որ մենք այդ լծակները պահենք մեր ձեռքը, չէ, ախր դա չի լինի անկախ դատական համակարգ է, բայց անկախության շնորհիվ ճիշտ է, մենք չենք դատել մի շարք մարդկանց, որոնց դուք գիտեք, բայց մենք չենք դատել հազարավոր մարդկանց, որոնց դուք չգիտեք։ Որտեղ մեր փոփոխությունների նպատակը շարքային մարդն է, այսօր Հայաստանի Հանրապետության բանտերում Երրորդ հանրապետության պատմության ամենաքիչ թվով կալանավորը կա։ Հայաստանի պատմության մեջ երբեք այսքան քիչ կալանավոր չի եղել։ Մեր բանտերը կիսադատարկ են ժողովուրդ։ Ժամանակին հերթով էին քնում։ Բայց այդ մարդիկ են, չէ՞ կոնկրետ։ Մարդիկ են, ընտանիք ունեն, չէ՞, երեխեք ունեն, չէ՞։ Մենք հազարավոր երեխաների իրանց հայրիկներին ենք վերադարձրել։ Այսօր հազարավոր երեխաների հայրեր իրանց երեխեքի գլխին են։ Բայց սա կարևոր չի։ Դրա շնորհիվ է, որ դատական համակարգը ստացել է ազատություն, մեկնակ ձուկ ուղացողին տանում էին տարիներով բանտում էին պահում։ Հələ ապացուցված ով էր նայում, ինչ ապացույց կա, բան ասված է, ով էր Հայաստանի դատարաններում դեպքերի 70-80 եւ ավելի, ով էր ապացույց նայում, ապացույց կա թե չկա։ Վերևից զանգում ասում են սրան պետք է դատեք։ Արդեն գրում էին, ստեղծում էին, հորինում էին ապա։ Այսօր դատական համակարգը վերցնում է ապացույց է նայում, հիմնավորվածություն է նայում, արդարացվածություն է նայում։ Բայց դրա արդյունքում հազարավոր մարդիկ ազատության մեջ են։ Հազարավոր հայրեր իրանց երեխեքի մոտ են։ Իրանց ընտանիքներում, իրանց ծնողների, իրանց կանանց կողքին են։ Բայց սա արդյունք չի։ Սա կարևոր արդյունք է, եւ սա մեր ուզած Հայաստանն է։ Ես էլ եմ ասում, 2018 թվականի, երբ որ ես վարչապետ եմ ընտրվել, իմ ստացած նամակների 80%-ը եղել է նրա մասին, որ հարազատս բան չի արել բանտում։ Ես արդեն մի տարի կլինի չեմ հիշում, որ այդ թեմայով որևէ նամակ ստանամ։ Հիմա նամակները այդ ոլորտին վերաբերող նամակ կա։ Գրում են, ասում են, այսքան տվել են, ճիշտ է ընդունում ենք արել, խնդրում ենք մի տարով բանը ժամկետը կարճացրեք։ Այդ ուրիշ թեմա է, մերժում ենք հիմնականում կամ բան ենք անում, բայց խոսակցության բովանդակությունն է փոխվել ժողովուրդ։ Ես չեմ ասում, որ չկա տենց մարդ, բայց մեծ հաշվով չկա տենց մարդ։ Ես արդեն մի տարի այդ բովանդակությամբ նամակ չեմ ստանում։ Հա, որ նախկինում եղել են ու չկա։ Հիմա ասում եմ նույն բիզնեսի համար։ Այն ժամանակ ես որ պատգամավոր էի, որ լրագրող էի, ամեն ամիս մամուլի ամսվա վերջին երամսյակի մոտենում էր, մամուլը հեղեղվում էր, որ այս մանր գործարարն է բողոքում, որ
Իրանից գերավճար են ուզում, էս են ուզում, են ուզում, հարկային ավել փող ուզում, երբ եք վերջին անգամ տենց բան լսել։ Հա, հիմա կա, որ ՀԴՄ-ի համար տուգանում են։ Կա։ Բայց պետք է մենք հարկ վճարելու մեր կուլտուրան էլ փոխենք, որովհետև հարկը դա մեր ճանապարհն է, մեր դպրոցն է, մեր հիվանդանոցն է, մեր բանակն է, մեր զինվորն է։ Այն ժամանակ, երբ որ ես ոչ էի կարա օրու մեջ ասել ժողովուրդ պատերազմ ալնելու, օրու մեջ ասում էի ՀԴՄ չխփողը զինվորի հացից է գողանում։ Զինվորի մասին է խոսում անընդհատ, չէ խոսում ուսուցչի մասին, չէ խոսում հիվանդի մասին, հիվանդանոցում խոսում է զինվորի մասին։ Հարկը մեր կյանքի կազմակերպումն է։ Եվ այս ամեն ինչը ինչի համար եմ ասում։ Ասում եմ հետևյալի համար, մենք չենք եկել անցյալից խոսանք, մենք եկել ենք ապագայից խոսանք։ Մենք եկել ենք ասել, որ մեր երկիրը ապագա ունի։ Ապագա կա, բայց այդ ապագան պետք է մենք իրար հետ ստեղծենք։ Բոլորս, այո, ապագան սկսում է այդ ՀԴՄ կտրոնը խփում ենք, թե չենք խփում։ Ապագան սկսում է նրանից մենք մեր այսօրվա երեխաներին կրթության իրավունքը ապահովում ենք, թե չէ, որովհետև լավ կրթված երեխային մենք նրա բարեկեցությունը 100%-ով չենք ապահովում, բայց երաշխավորում ենք, որ նա աղքատ չի լինի։ Հմտություն, մասնագիտություն։ Եվ մենք գնում ենք այս ճանապարհով, եւ հսկայական գործ է արվել, ահռելի փոփոխություններ ա արվել։ Եվ հասկանալու համար խնդրի էությունը էլի ուզում եմ մեջբերել հետեւյալը։ Այսօրվա վատ վիճակագրությունը դա է, որ 2019 թվականին արված հետազոտության արդյունքներում մինչև 10 տարեկան երեխաների 35%-ը չի տիրապետում ընթերցանության կանոններին։ 1000 երեխայից 10 տարեկան 350-ը կարդալ չգիտի Հայաստանի Հանրապետություն ժողովուրդ։ Եվ սա գնահատական է մեզ, բոլորիս, մեր 30 տարվա պետությանը, որ խորհրդային միության տարիներին մենք անգրագիտությունը այդ լիգ կայաններով բանով վերացրել էինք, չկար տենց պրոբլեմ, գործնականում իրոք չկար սովետական միությունում, ասենք գրագիտության պրոբլեմ։ Փաստորեն անկախության 27 տարվա արդյունքում մենք Հայաստանում անգրագիտության խնդիրը կրկին առաջ։ Սա հələ մինչև 10 տարեկան երեխաներն են։ 2010-19 թվի դրությամբ 35%, սա խայտարակ թիվ է։ Եվ մենք պետք է այս հարցը լուծենք։ Եվ մենք պետք է դրա համար պետք է լինի Հայաստանում իշխանություն, որը օրգանական կապ ունի ժողովրդի հետ։ Եվ այո, մենք այդպիսի իշխանություն ենք եւ ձեր Հայաստանի քաղաքացիների վստահության քվեն ենք ակնկալում, բայց որպեսզի ոմանք այս խառնակ ժամանակներից ավելի չօգտվեն, մենք շատ պարզ ուզում ենք ասենք, անհրաժեշտ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հունիսի 20-ին ստանա ընտրողների 60%-ը, ձայների 60%-ը։ Եվ ձեզնից յուրաքանչյուրի ձայնը կարևոր է։ Եվ սրանով դուք այո եք ասում ապագային, սրանով այո եք ասում անվտանգությանը, սրանով այո եք ասում կայունությանը Հայաստանի Հանրապետության։ Եվ ես հույս ունեմ եւ նաեւ համոզմունք ունեմ, որ մեր ժողովուրդը հենց այսպես էլ վարվելու է։ Շնորհակալ եմ բոլորիդ։
Բարև եք։ Որտե՞ղ եք։ Հնարավոր է մեր հետ Եղուսայիվ չի իր ասելու։ Որը երկրորդ։ Շաբաթ իրակի ասում է ինձ տար Փաշինյանի դեմ, որ ես տեսնեմ։ Քանի հարցի։ Մեկ հարցի կպատասխանեմ։ Հրապարակային առաջարկ հնչեցրեցիք, բացի արդեն հրապարակված հայտարարություններից դրա հետ կապված ինչ զրույցներ եք ունեցել, ինչ կոնկրետ քայլեր կա, բայց գերեվարված ունենք այդ առումով ինչ կարող եք ասել։ Տեսեք, նախ շատ կարևոր եմ համարում արձանագրել, որ այդ process-ի կուլմինացիան ըստ էության տեղի ունեցավ 3 Մինսկի խմբի համանախագահները հանդես եկան հայտարարության, որը սկզբունքորեն ընդունելի է մեզ համար եւ ես ողջունել եմ այդ հայտարարությանը եւ ասել եմ եւ ասացի, չգիտեմ, հետեւել եք թե չէ, այնտեղ կոչ է արվում անհապաղ քայլեր ձեռնարկել իրավիճակի դեսկալացիայի համար եւ ես այսօր հայտարարել եմ, որ մենք ցանկացած բայի պատրաստ ենք սկսել մեր զորքերի հետ քաշման գործընթացը, չէ, երեք ա եղել։ Այսօր եմ ես Ձեր առաջարկից նկատ ունեմ 2 օր անցել է գործուն, ինչ որ ձև արձագանք ստացել եք։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը հրապարակային հայտարարություն արել։ Եվ ես հրապարակային պատասխանել եմ, որ ցանկացած պահի պատրաստ ենք սկսել հետ քաշելու գործընթացը, որ պահին Մինսկի խմբի համանախագահները համաձայնությունը կհաստատեն Ադրբեջանի իշխանությունների հետ, որ իրենք են հետ քաշում։ Միաժամանակ հետ են քաշում։ Հաջորդը մեր պաշտպանության նախարարը եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջ տեղակալը Մոսկվայում են։ Այսօր կվերադառնան, քննարկում ա եղել պաշտպանության նախարարի հետ Ռուսաստանի Դաշնության, նաեւ այլ գործընկերների հետ եւ այնտեղ էլ որոշակի պատկերացում կա։ Նաեւ ինտենսիվ ռուսական կողմը ես ասացի արդեն, որ եթե ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը Ռուսաստանի, Ամերիկայի եւ Ֆրանսիայի ներկայացուցիչներն են։ Հայտարարությունը ընդունվում է 3-ի կողմից։ Եթե դա առաջարկվող բանաձև, իսկ դա նշանակում է դա ընդունելի է Ռուսաստանի կողմից, դա ընդունելի է Ամերիկայի կողմից, դա ընդունելի է Ֆրանսիայի կողմից, այսինքն այս հարցը դուրս է գալու։ Եվ նաեւ ինտենսիվ բանակցություններ են գնում մեր գերեվարվածներին, շատ կարեւոր արձանագրում, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարության մեջ արձանագրված է բոլոր գերիներին վերադարձնելու անհրաժեշտություն։ Սա է։ Եվ մեղրի մասով, կնեք մեղրի մասով 2 անգամ հիշատակում արեցիք, դա նշանակում է, որ օրակարգում նման հարց կա, նման պահանջ կա Ադրբեջանի կողմից, Ոչ, չկա նման բան։ Ես էլի եմ ասում, ես տեսեք, հրապարակային հայտարարությունների եւ իրական քաղաքական գործընթացի մեջ դիսոնանս կա։ Այն ինչ որ մենք պայմանավորվել ենք, ամբողջը նոյեմբերի 9-ի հայտարարությունը եղել է եւ նոյեմբերի 9-ի հայտարարության մեկնաբանությունը կոմունիկացիաների մասով բացվածքը տրվել է հունվարի 11-ի հայտարարության մեջ երրակողմելի։ Այդ հայտարարությունը հրապարակված է։ Այդ հայտարարությանը ես կողմ եմ եղել, Ռուսաստանի Դաշնության նախագահ կողմ է եղել, Ադրբեջանի նախագահ կողմ է եղել։ Այդ տեքստը հրապարակված է, կարդացեք եւ տեսեք, այդտեղ կա որևէ այդպիսի բովանդակություն, իհարկե չկա։ Եվ մենք չենք քննարկել, չենք քննարկում եւ չենք քննարկելու միջանցքի հարց։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։